Պարոն Վրթանեսյան ոստիկանությունը տարածել է հաղորդագրություն, ըստ որի հուլիսի 30-ին Բարեկապահական ծառայության գնդի տարածքում դիպուկահարի գնդակից զոհվել է ոստիկանության զորքերի ծառայող Յուրի Տեփանոսյանը, եւ նա զոհվել է SKS զենքից։ Այսօր արդեն բավականին բուրըն քննարկումներ են, թե արդյոք հնարավոր է 400-ից 500 մետր հեռավորության վրա մեքենայի մեջ մահացու վիրավորում հարցնել։ Շեշտեմ, որ ոստիկանության հաղորդագրությունում ասում է ոչ թե ՊՊՑ գնդի տարածքում, այլ գրած է ՊՊՑ գնդի տարածքից արձակված կրակոցից։ Ոստիկանությունը հրապարակել է 4 լուսանկար, որտեղ ցույց են տալիս, թե որտեղից է կրակոցը հավանաբար եղել, որտեղ իրանք շեշտում են նախնական տվյալներով, և նկար են հրապարակել, թե որտեղ է կանգնած մեքենանի դեպ երկու նկարների վրա, այդ տեղը մի քիչ տարբերվում է, մի քանի մետր տարբերություն կա մեքենայի տեղի հետ կապված։ Հիմա դատելով այդ լուսանկարներից և դատելով այն մարդու լուսանկարից, որը օպտիկական նշանոցով զենքով կտուրից գլուխը հանել է, դատելով դրանից ձեռքին SKS տիպի հրացան է, կարաբին, համազարյատնի կարաբին Սիմոնովը տենցակոչվում, այդ հրացանի պրիցելն է դալնստա, ոնց են ասում, նշանառու հեռավորությունը 1000 մետր է, բայց գործնականում մինչև 400-500 մետր, նամանավանդ եթե կա օպտիկական նշանոց, եթե կա մինչև 500 մետր հանգիստ կարող է աշխատել, նույնիսկ առանց օպտիկական նշանոցի 300-ից 400 մետրի վրա այդ տիպի հրազենից հնարավոր է թիրախները խոցել։ Ավելին ասեմ, Կալաշնիկովի ավտոմատը, որը միջճ ավելի քիչ հեռահարություն ունի, քան SKS-ը, նույն դրամաչափի ստանդարտ վարժություն է բանակային 300 մետրի վրա թիրախներ խոցելը, իսկ դատելով լուսանկարներից հեռավորությունը կրակելու դիրքից, կրակողի դիրքից մինչև ավտոմեքենան 360-ից 370 մետր է, այսինքն որևէ անհավանական բան, որ SKS-ից հնարավոր էր այդ հեռավորության վրա թիրախ խոցել, չկա։ Առավել ևս կրկնում եմ, որ այդ հրացանի վրա նաև օպտիկական նշանով կար։ Դիպուկահարին աշխատելու համար հնարավորություն տրված է պաստորեն այս զենքով 300-ից 400 մետրի վրա, նույնիսկ ոչ դիպուկահար զենքից, ասենք հացարակ Կալաշնիկովի ավտոմատից, 300-ից 400 մետրի վրա հանգիստ հնարավոր է թիրախ խոցել առանց օպտիկական նշանոցի։ SKS-ը ավելի հեռահար է, քան Կալաշնիկովը, ավելի երկար փող ունի, և ըստ այդմ նրան էլ եթե գումար ենք օպտիկական նշանոցը, առանձնապես բարդ բան չպետք լինի 360-370 մետրից թիրախ խոցելը։